լավ պայքար է նրա դեմ, վերադարձրեց գնդակը, պայքը մտցնում է խաղի մեջ, հերթական անգամ կորցրեց գնդակը գանձասար կապանը, Նիրիսարի Կեյ, Ջուլիուս Դևիդ, փոփոխություն չկա, Էդուարդ Ավակյանը կգործի որպես ենթահարցակվող, Լոսբելիսը, բայց չհասավ գնդակին, եւս մեկ գրող Օսեանի թիմի կողմ, չի կարողանա օգնել իր թիմ, Կրուշնաուսկաս, դերևս Կրուշնաուսկաս, գանձասար կապանի համար, Ջուլիուս Դևիդ, նկատել էր, որ մենի Լևոն Վարդանյանին աջ եզրով առաջ էր ընթանում Ջուլիուս Դևիդը, Մելիք Սեթյան, լավ հնարավորություն էր գանձասար կապանի համար, Բեյմարանգուլո, միացավ ձախ եզրով Վասպուրակ Մինասյանը, հաղթում էր մրցակցին, նախաձեռնությունը զիջեց ու գանձասար կասկլայից է տեղափոխվել հայկական ակումբ, չկա գանձասար կապանը, որևէ բանաձև պարզապես չկա, որ թիմը պետք է օգտագործի, չեն տոնել ընթացիկ առաջնությունում, Փյունիկը անցկացրել է Գորքից, խաղակ հանդահանում էր Ժոզեվ Ադահոման ու Կրուշնաուսկասը մական ժամանակի վերջին դրոպեն 2-0 խաղակեսերից յուրաքանչյուրը այլև նույնիսկ հաղթել, սակայն վերջնամասում բաց թողած գոլի պատճառով զիջ կա նաև խաղային սխեմայի փոփոխություն, ակնկալում էինք առաջին կեսի վերջ, Հակոբյան, Փյունիկը մնում է գնդակով, Դրաման Սալու, այստեղ փորձում են թվային առավելություն ստանալ, դա հաջողվում է Սալու, դեպի կենտրոն, այնտեղ գնդակ ստանալ Ջուլիուսը, Ուզբիլիսն է նահանջել, Ջուլիուսը պահում է գնդակը, ալիք առաջ